Ողջույն բոլորին։ Այսօր մենք նկարահանում ենք back to school վիդեո։ Քանի որ մենք շուտով պետք է գնանք դպրոց, մենք գնացել ենք եւ մեզ համար շորեր եւ գրեյնական պիտույքներ ենք առել։ Այո, ուրախ եք որ գնալու եք դպրոց։ Այո, այո։ Քանի որ մի քանի օրից արդեն երեխաները դպրոց են գնալու, գնացել են խանութներով եւ գնել են իրենց ինչ որ պետք է, ինչ անհրաժեշտ է դպրոցի համար եւ որոշել են այսօր ձեզ հետ կիսվել, բացենք եւ ցույց տանք։ Հա, տղաներ, կբացեք դուք։ Այո։ Այո։ Ինչից ենք սկսում, հագուստներ։ Առաջինը, առաջին հերթին կբացենք հագուստները, հագուստները բացեք, տղաներ, ցույց տվեք, որից ինչ են գնել։ Իմը։ Հես, ահա։ Իմը։ Էրիկի համար գեղեցիկ կոշիկներ են գնել, շատ հարմարավետ, շատ հարմար, քանի որ ինքը չի կարողանում կապերը կոշկի, այսպես գեղեցիկ հարմար կոշիկներ են կընտրել։ Էրիկը շատ սպորտային կոշիկներ, դուր է գալիս քեզ։ Այո, շալովնո։ Էրիկա կոշիկների մեծ տեսականի ունի, բացի դրանից, որ մեծ տեսականի ունի, որոշել ենք չգնենք, բայց մեկ զույգ կընտրեցինք հատուկ Էրիկի համար։ Ահա Էրիկի կոշիկները, ահա։ Հետո հիմա Հայկոյինը։ Իրանը շատ մեծ է։ Հա, տուփերը չենք վերցրել խանութից, ասացին թե տուփերը անհրաժեշտ է, ասացին ոչ, երեխաները այդպես վերցրեցին։ Հայկինը նույնպես սպորտային շատ հարմար, շատ սիրուն կոշիկներ են հաստ ներքնակներով, շատ լավն են։ Անկամ Հայկին ասում Հայկ կարամ ես էլ մեկ-մեկ հագնեմ այդպես սիրունային դուր է գալիս։ Ահա։ Շատ սիրուն սպորտային կոշիկներ են։ Հետո բացեք, քանի որ չնայած այդ ամենի շատ հագուստներ ունեին, բայց մի-մի ձեռք վերցրել ենք դպրոցի համար, շատ բան չենք վերցրել, այս տարի պայուսակներ չենք վերցրել, քանի որ նախորդ տարի վերցրել ենք, առել ենք, չնայած անցած տարի Էրիկին նոր պայուսակ էին դնել, բայց Էրիկը մեկ ամիս այդ նոր պայուսակով դպրոց գնաց, այնուհետև Հայկի հին նախորդ տարվա պայուսակը վերցրեց ու ամբողջ տարին գնաց դրանով։ Ի վերցնում ենք այն, ինչ անհրաժեշտ է երեխաներին։ Ահա, հա, տղաներ, հաջորդը։ Հաջորդը։ Էրիկը սկսում է։ Սա ներքնազգեստը։ Հա, ներքնազգեստներ են։ Սուփերով, մայկաներ են սուփերով։ Շատ հարմար են այս մայկաները, շատ լավն են որակապես։ Ես արդեն մի քանի տարի է ինչ վերցնում եմ հենց այսպես սուփերով մայկաները։ Շատ լավն են։ Մայկաներ, ներքնազգեստներ, նասկիներ։ Ահա։ Տեք մի կողմ, Էր ջան, հերիկը դուրս տվացնես։ Էր, հերիկը դուրս տվացնես։ Հետո։ Հիմա էսի։ Տաբատների համար վերցրել են երեխաներին։ Սա իմ տաբատն է, Հայկի տաբատը։ Չգիտես ինչու ես միշտ ջինսե տաբատներ եմ վերցնում երեխաներին, քանի որ մեկ ամիս է տակ եղանակը, այնուհետև արդեն խորաշուն է սկսվում եւ ջինսե տաբատները ամենանորաձևն են եւ ամենահարմարավետը հատկապես դպրոցի համար։ Էրիկին չենք վերցրել, քանի որ Էրիկը տաբատներ շատ ունի։ Վերջում Հայկը կհագնի, արդեն կտեսնեք։ Դա ինչ է Հայկ։ Հա, մեր մայկան։ Սպիտակ մայկաներ, բերնաշապիկներ, ինչպես միշտ դպրոցի համար պարտադիր է, կրկին Էրիկի եւ Հայկի համար իրար նման նույն բերնաշապիկներն ենք վերցրել, շատ լավնա որակապես, քանի որ ամուսնուսել էինք վերցրել այս մայկայից, շատ հարմար են, երեխաներին էլ նույնը վերցրեցինք, իրենք շատ հարմար են։ Չգիտեմ, ես դպրոցի հագուստ ընտրելիս ընտրում եմ այնպիսի հագուստ, որ երեխաներին ավելի շատ հարմար լինի դպրոցում կրելուց։ Օրինակ սև տաբատներ չեմ սիրում, ինչու, որովհետև շատ արագ փոշոտվում է, մինչև լվանում ես, հագցնում ես երեխային, դպրոց դեռ չհասած, արդեն կեղտոտվում են։ Դրա համար միշտ ընտրում ենք կապույտ ջինսե տաբատներ, չնայած այս տարի Հայկը երանգը փոխել է, մոխրագույնի մեջ է վերցրել, բայց էլի ինքը սև չի եւ շատ հարմար է։ Ահա, սա հագուստները, շատ բան չենք վերցրել, կոշիկ, վերնաշապիկներ, մայկաներ, Հայկին տաբատ եւ ներքնազգեստներ։ Ուրիշ է նվերը։
Դպրոցին սեպտեմբերին 1-ին ընթարաշ մեր հարևանները Էրիկին և Հայկին նվեր են պատրաստել, գեղեցիկ նվեր, բայց ես տեսնում տղաներձեր։ Հայկո են գիրկ, Հարի պոտր, հայերեն։ Երկու գիրք են նվիրել Հայկին և Էրիկին, սեպտեմբերի 1-ին ընթարաշ, Հայկին նվիրել են Հարի Փոթեր և Էրիկի Շերլո Հոմսի հավաքածուներից, գրքերից, հետաքրքիր, չնայած սա կարծում եմ Էրիկը դեռ փոքր է այս գիրքը կարդալու համար, առաջին հերթին Հայկը կկարդա երկուսն էլ, հետո նոր Էրիկը կմեծանա և արդեն Էրիկն էլ կկարդա գիրքը։ Սեպտեմբերի 1-ին ընթարայջ ամենալավ նվերն է երեխաների համար, որ կարող են ստանալ։ Մեր ինչ այդ։ Եվ պլաստերին են։ Կրքերից բացի Էրիկին և Հայկին ձեփամածիկներ են նվիրել երկու տու, չնայած որ Հայկ այս տարի բարձր դասարան է իրեն անհրաժեշտ չէ, երկուսն էլ կարծում եմ Էրիկը կօգտագործի, հա՞։ Այո, շատ մեծ են, բաներ կպատրաստի։ Հիմա բացեք գրենական պիտույտները։ Գրենական պիտույտներն էլ առաջին հերթին գնել եմ առաջին անհրաժեշտության համար նախատեսված պարագաները, հիմնականում տետրեր, գրիչներ, նման բաներ են վերցրել, մնացած արդեն դպրոց գնալուց հետո ուսուցչուհիները կասեն իրենց ինչ է հարկավոր, դա էլ կվերցնենք, հա՞։ Սա մաման խոհանոցը։ Սա անհրաժեշտ է մեր համար։ Սա անհրաժեշտ է, բայց մայրիկին ոչ թե դեսքում և խոհանոցային սրբիժն է։ Էրիկի ծեփամածիկը կրկի, գրիշներ, մատիտներ, սա գրկի համար նախատեսված վաստակկա է։ Ալբոմ, որ բանը ես կնկարեմ են նկարեմ։ Նկարչական ալբոմ Էրիկի համար։ Եվ տեխնոլոգիայի համար։ Նոլոգիա։ Տեխնոլոգիայի համար։ Էյ, ասա տեխնոլոգիա։ Տեխնոլ, կասում։ Տեխնոլոգիա։ Տեխնոլոգիա։ Ահա, տեխնոլոգիայի համար գունավոր թղթեր, կամ նկարչության համար, տարբերություն չկա, ասա։ Տեխնոլոգիայի համար նկարչության գունավոր թղթեր են վերցրել։ Ահա, գունավոր թղթեր, որպեսզի Էրիկը սիրուն բաներ պատրաստի։ Հայկոյի սենց տետը։ Մի րոպե, սպասեք երեխեք, սպասեք, սեր կամբողջան է։ Այսպիսի գեղեցիկ տետրեն ենք վերցրել տարբեր։ Վերցրել։ Հիմա ցույց կտամ։ Այս տարի խանութում շատ սիրուն հայկական արտադրության գեղեցիկ տետրեր կազմերով երեխաները ընտրեցին իրենց համար, շատ սիրուն էին։ Վերցրել ենք թե հայերենի, թե մաթեմատիկայի տետրեր այս տարի սուպերմարկետներում շատ սիրուն հայկական արտադրության տետրեր էին, Սասունցի Դավիթով, հայկական գերբով, Երևանի կասկադը, կազմերը շատ լավն էին, շատ նորաձև և շատ հայեցի։ Ահա, տեսեք թե որքան տարբեր տեսակի տետրեր կային, ասեմ, որ կազմերը իրենք շատ ամուր են և շատ հարմար են, չեն ճղվի, երեխաներին դպրոց օգտագործելու համար շատ հարմար կլինեն։ Հաս տետրեր ենք վերցրել հայերենի մաթեմատիկայի համար։ Նաև այսպիսի տետրեր։ Ահա։ Եվ այսպիսի տետրեր։ Եվ վերցրել ենք հաս և բարակ հայերենի և մաթեմատիկայի համար նախատեսված սովորական տետրեր Էրիկի համար հիմնականում, քանի որ Հայկը միայն կարծում եմ իրեն հաս տետրեր անհրաժեշտ կլինեն, ռուսերենի համար նախատեսված տետրերը, այսպես, մի քանի ատել ռուսերենի համար նախատեսված։ Սա Հայկոյինն է։ Վերցրել եմ գրքի կազմերը երեխաների համար, շատ։ Սրանք ճիշտ ասած այնքան էլ չեմ սիրում այս կազմերը, իրեն գրքի վրայից դուրս են գալիս և շատ անհարմար է, բայց և այնպես վերցրել եմ թե Հայկին, թե Էրիկին, այս տարի Էրիկը 3-րդ դասարան է գնում, իսկ Հայկը 6-րդ դասարան։ Վերցրել ենք նաև ջրաներ նկարչության համար Էրիկին։ Եվ Հայկային սենց ջրի աման Էրիկի համար
Ջրաներ եւ ջրի համար նախատեսվող ամաններ կան շատ հարմար են դպրոցում օգտագործելու համար առաջ մեր ժամանակ սենց բաժակների մեջ էին լցում էինք ջուր բաժակների մեջ բայց դա թափվում էր եւ շատ անհարմար էր օգտագործելը Մկրատ ենք վերցրել սրիչ եւ ինչ լիքը գրիչներ ու մատիտներ հասարակ մատիտներ վրցիններ եւ իհարկե գրիչներ այո Այսօր էլ այսքանն էր մեր դպրոցական գնումները, թե հագուստները, թե գրենական պիտույտները ընթացքում էլի կգնենք եւ ձեզ հետ կկիսվենք, թե ինչ ենք վերցրել։ Հուսով եմ տարին հաջող կսկսվի եւ երեխաները այս տարի ինչ կանեն։ Լավ կսովորեն։ Լավ կսովորեն։ Լավ կսովորեն, քանի որ կրթությունը շատ մեծ դեր ունի մեր կյանքում, պետք է լավ սովորենք, որ մեծ մարդ դառնանք, լավ առաջ գնանք, չէ՞ Էրջան։ Այսօր էլ այսքանը թանկագիններս, ցտեսություն։ Bye bye. Ich bin Adi Bull.